Մեդիա կենտրոնը շարունակում է աշխատանք հարթակային դրության պայմաններում։ Ես Լիլավրող Լիլիթ Ավակյանն եմ։ Աշխարհում մարդկային կուտակումներ ենթադրող բոլոր իրադարձությունները հետաձգվում են օլիմպիական խաղեր, հանրաքվեներ, քրոնական հավաքներ, աշխարհի մասշտաբով արտակարգ դրությունը։ Մարտի 31-ին սակայն Արցախում տեղի կունենան նախագահական և խորհրդարանական ընտրություններ։ Մեզ ցուցակիցն է իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յուրանյանը։ Բարև Յուրանյան, շնորհակալ եմ ձեզ մեր հարցազրույցի հրավերին արձագանքելու համար։ Մարտի 30-ին հրավերի համար Արցախի հանրապետությունում նախագահական և խորհրդարանական ընտրությունները, ինչպես ասում են, տեղի են ունենալու ցանկացած եռանակին։ Որքանով է նպատակահարմար և անվտանգ համարում այս ընտրությունների անցկացումը, գուցե դրանց քաղաքական նշանակությունը գերակա է կորոնավիրուսի տարածման վտանգի հանդեպ, համեցեք։ Տեսեք, այդուհանդերձ ես էպիդեմիոլոգ չեմ և ինձ չեմ տա գնահատականներ առայն, թե որքանով են ընտրությունները վտանգավոր կորոնավիրուսի տարածման տեսանկյունից, այն դեպքում Արցախի իշխանությունները կենտրոնական տրական հանձնաժողովը բավականին լուրջ միջոցառումներ ձեռնարկում են այդ ուղղությամբ։ Այսօրվանից արդեն Արցախի մուտքը փակ է բացի արցախցիների համար, բացի արցախցիներից և դիտորդներից ու լրագրողներից մնացած բոլորի համար Արցախի մուտքը այսօրվանից արդեն փակ է։ Արցախում տեղամասերում նախատեսում են բոլոր ընտրողներին տան մեկ անգամյա օգտագործման գրիչներ, որ գրիչ չդառնա տարածման աղբյուր, դիմակներ, ձեռնոցներ, բնականաբար ալկոգել, տեղամասերը ախտահանվելու են պարբերաբար։ Բայց այդուհանդերձ իհարկե բոլոր այդ միջոցառումներով հանդերձ ենթադրում եմ, որ ոչ մեկ չի կարող պնդել, որ կորոնավիրուսի տարածման ռիսկը չի ավելանում ընտրություններով, հա, բնականաբար ավելանում է, բայց դժվար է գնահատել, թե ինչքան։ Այդուհանդերձ պետք է ես անդրադառնամ ամեն դեպքում ընտրությունների ինքնին ընտրություններին, հա, ինչքանով են նորմալ ընտրություններ անցկացնել այս վիճակում, և պետք է ասեմ, որ բնավ նորմալ չէ այսպիսի ընտրություններում, այսպիսի միջավայրում ընտրություններ անցկացնելը նորմալ չէ, սա նորմալ նախընտրական միջավայր չէ, սա նորմալ քվեարկության միջավայր չէ։ Ընտրությունները ենթադրում են նաև ամբողջական մրցապայքար միջև վերջին օրը, այսինքն միջև լրության օրը իհարկե չհաշված, ամբողջական, չգիտեմ, հավաքներով, հանրահավաքներով եւ այլն, եւ հիմա աստեյության տեխնացիաները զրկված են այդ հնարավորությունից եւ չեն կարող օրինակ հանրահավաքներ անել։ Սա իհարկե սահմանափակում է տեխնացիաներին, բայց ես եւս մեկ հանգամանք եմ ուզում նշեմ, նաեւ շատ կարեւոր է հասկանալ, որ ընտրողները իրենց վստահ չեն զգա եւ հուշտ կլինեն տեղամաս այցելելուց, հա։ Ես չեմ կարող գնահատել թիվը, թե քանի հոգի ընտրող չի գնա տեղամաս ընտրությունների պատճառով, բայց ինքնին այդ երևույթը, որ շատ ընտրողներ զերծ կմնան տեղամաս այցելելուց եւ ընտրելուց կորոնավիրուսի պատճառով, արդեն հիմք է տալիս ասելու, որ դա նորմալ միջավայր չէ, նաև քվեարկության օրվա առումով։ Դանիել, այդ ինչ դրամաբանությամբ են անցկացվում ընտրությունները, հատկապես որ տեխնացիաները իրենք էլ դիմել էին նախագահին խնդրանքով, կոչով, որ իրենք համաձայն են հետաձգել ընտրությունը, անգամ արտակարգ դրություն հայտարարել Արցախում։ Ըստ էության ոչ բոլոր տեխնացիաներն են այդ կոչով դիմել։ Ամեն դեպքում պետք է շարունակելով ընտրողների մասը, ես պետք է ասեմ, որ նաև պետք է հաշվի առնել այն, որ այն ընտրողները, որոնք բարեգործությամբ կամ հնարավոր ինչ-որ այլ մեխանիզմների գործացման արդյունքում ստիպված են գնալ տեղամաս և քվեարկել, ովքեր որ ենթադրենք տեխնացիոնից մեկից բարեգործություն են ստացել, հա, իրենք միևնույն է կգնան քվեարկեն, բայց այն ընտրողները, որոնք որ ավելի ազատ քաղաքացի են, ավելի, հա, ինքնուրույն են, իրանք հուշտ կլինեն քվեարկելուց, իրանք ավելի հակված կլինեն չգնալ տեղամաս կորոնավիրուսի արդյունքում, եւ սա նաեւ ընտրությունների վրա կազդի, եւ սա
Սա է պատճառը, որ ես պնդում եմ, որ սա ոչ միայն նախընտրական նորմալ վիճակ չէ կորոնավիրուսի ժամանակ նախընտրական քարոզչություն անելը, այլև քվեարկության օրվա համար կորոնավիրուսային այս, նույնիսկ եթե կորոնավիրուսի դեպք չլինի, հա, ընդհանրապես, բայց միևնույնն է, կորոնավիրուսի վախը, այն խուճապը, որ ամեն դեպքում ինչ-որ առումով կա, էլի, օբյեկտիվ, սուբյեկտիվ, բայց կա, դա նորմալ միջավայր չէ։ Թե ինչու Արցախի իշխանությունները չեն գնում այս քայլին, ես թերևս չեմ կարող ասել, արտակարգ դրության հետ կապված կարող եմ ասել, որ ամեն դեպքում ընտրությունների չեղարկման միակ իրավական ճանապարհը դա արտակարգ դրությունն հայտարարելն է հանրապետության նախագահի կողմից, եւ ամեն դեպքում ես կարծում եմ, որ դա է ճիշտ քայլը։ Ընդորում այդ քայլին պետք է հայտարարություն արեցի կանցագործության մասին այն առումով, որ տեսակետ ունեք, որ որոշ տեխնացումներ ընտրողներին այդուհանդերձ բարեգործության անվանտակ բարեգործություն ենք ասում, սակայն հասկանում ենք ընտրյակ աշարք է բաժանվել, նման տվյալներ կան։ Տեսեք, հարցը նրանում է, թե որքանով է դա տեղի ունեցել այն ժամանակահատվածում, որով որ արգելված է Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքով, հա, և Արցախի քրեական օրենսգրքի կարգավորումները այս առումով նույնական են Հայաստանի քրեական օրենսգրքի կարգավորումների, դրանք այն կարգավորումներն են, որոնք որ ընտրական բարեփոխումների մեր հանձնաժողովը մշակել էր 18 թվականի օգոստոսին և սեպտեմբերին ընդունվել էին Հայաստանի ազգային ժողովի կողմից, ավելի ուշ նույն կերպ ընդունվել էին Արցախի ազգային ժողովի կողմից, և դրանք ենթադրում են, որ տեխնացի կողմից բարեգործությունը արգելված է քվեարկության օրվա նշանակման պահից ի վեր, և այո, կան տեխնացուներ, որոնք չեն էլ թաքցնում, որ դրանից առաջ բարեգործությամբ զբաղվել են, սա թերևս որոշակի առումով իհարկե խնդրահարույց է, բայց ես չէի ասի, որ սա հանցագործության մասին հաղորդում է, որովհետև հանցագործությունը ենթադրում է, որ դա պետք է արվեր փետրվարի 5-ից հետո, այսինքն ընտրությունների նշանակման օրվանից հետո, և ես նաև չեմ կարող վստահաբար պնդել, որ ընտրությունների նշանակման օրվանից հետո էլ չի արվել, տարբեր տեղեր խոստումներ են տրվել, որ ա, եթե այս տեխնացուն ընտրվի, ձեր կարիքները կբավարարվեն, նույնիսկ կարիքների ինչ-որտեղ ցուցակագրումներ են արվել, թե ով ինչ կարիք ունի, որ եթե ես ինչ տեխնացուն ընտրվի, այդ կարիքները բավարարվեն, բայց պետք է ասեմ, որ վերադառնալով էլի կորոնավիրուսի թեմային, որ այդ ընտրողները իրենք ինչ-որ առումով պարտավորված են գնալ, պարտավորություն են ստանձնել գնալ և առնվազն քվեարկել, հա, քվեարկությունը գաղտնի է, կարող է գնան ուրիշին քվեարկել, բայց ամեն դեպքում իրենք պարտավորված են գնալ քվեարկել, իսկ այն ընտրողները, որոնք որ որից նման պարտավորություն չունեն և քվեարկելը զուտ իրենց քաղաքացիական պարտքն է և Արցախի Հանրապետությունում իշխանության ձևավորման վրա ազդեցության մեխանիզմը, այդ ընտրողները կարող է վախենան իրենց առողջության համար և չգնան։ Մեր զրույցի ժամանակ Թևան Պողոսյանը, որը վերջերս էր վերադարձել Արցախից, նկատառում հայտնեց, որ Արցախում քաղաքական մթնոլորտը այնքան շիկացած, այնքան լարված է, որ այս ընտրությունները ինչ-որ ձևով կհանգուցալուծեն այդ լարվածությունը և սպասել ճգնաժամի ավարտին, որը կարող է տեսականորեն կես տարի, մեր անգամ մեկ տարի, մեկ ու կես տարի անց ավարտվել, նշանակում է այդ նույն ժամանակահատվածով պահպանել Արցախում մեր քաղաքական լարվածությունը, ինչը նպատակահարմար չէ այն դեպքում, երբ այսպես օրեր են մնացել և կարելի է արագ կազմակերպել ընտրությունը։ Տեսեք, պետք է հաշվի առնել, որ եթե թերևս եթե ընտրությունները միայն մեկ փուլով լինեին, դա միգուցե խոսակցության մի քիչ այլ բան, բայց ընտրությունները հնարավոր է լինի երկրորդ փուլ, հա, եթե առաջ փուլով նախագահի տեխնացուներից ոչ մեկ 50% ավել չհավաքի, կլինի երկրորդ փուլ, և երկրորդ փուլը կլինի ապրիլի 14-ին, հա, եթե հիմա է այսպիսի վիճակ, բա ապրիլի 14-ին ինչ անելու, բոլորս հասկանում ենք, չէ՞, որ ապրիլի 14-ին իրավիճակը կորոնավիրուսի հետ ավելի լուրջ անելու, քան հիմա է, սա թերևս ոչ մեկ չի թաքցնում, սա ակնհայտ փաստ է, հիմա
Ես առումով սա է նաև ինչ-որտեղ վախեցնող։ Եթե միայն առաջի փուլ, եթե ինչ-որ վստահություն լիներ, որ միայն առաջի փուլով կլինի, ես միգուցե եւ այլ կերպ հանայի հարցին։ Ամեն դեպքում պետք է հաշվի առնել, որ ոչ թե ինքնին ընտրությունները կարևոր են, որ ընտրությունները կայանան եւ Արցախում քաղաքական այս լարվածությունը ավարտվի, այլ քաղաքական լարվածությունը Արցախում կավարտվի լավ ընտրություններով։ Եթե լինեն լավ լեգիտիմ ընտրություններ։ Եվ այստեղ ես 100% վստահություն ունեմ, որ կորոնավիրուսի պայմաններում ընտրությունները կլինեն այնպիսի, որ դրանց լեգիտիմությունը կասկածի տակ չի դրվի։ Այո, լեգիտիմությունը իհարկե նախ եւ առաջ կարևոր է եւ Արցախի ընտրողների պետք են ընտրություններ, Արցախում պետք է իշխանություն, Արցախում ոչ թե ուղակի պետք են ընտրություններ, Արցախում պետք են ընտրություններ, որոնց որակը կլինի այնպիսին, որ դրանց արդյունքում կընտրվի լեգիտիմ իշխանություն։ Սա է կարևոր։ Արցունքները լինեն լեգիտիմ եւ դա կհամարվի ինչպես կայացած ընտրությունների երաշխիքը, այդուհանդերձ միջազգային դիտորդները բնական է չեն կարող ներկա լինել եւ որքան էլ որ նախ եւ առաջ մեզ համար են այս ընտրությունները, այդուհանդերձ նպատակ ունենք նաեւ միջազգային հանրությանը ներկայացնել սրանց արդյունքների լեգիտիմությունը։ Ինչ եք կարծում, որքանով ադեկվատ կնկալեն միջազգային կառույցները, երբ ամբողջ աշխարհը այսպես կանգ առ վիճակում է եւ Արցախում ընտրությունները կորոնավիրուսի գիտեք ըստեյության մի քիչ դժվար է համեմատականներ տանել, հա, որովհետեւ եթե տանենք համեմատականներ այլ երկրների հետ, այստեղ պարզ չի թե ինչ եզրանգման կհանգենք, որովհետեւ այս պահի դրությամբ պաշտոնական տվյալներով Արցախում չկա կորոնավիրուսի գրանցված դեպք։ Այո, Ֆրանսիայում, երբ որ արդեն կային որոշակի քանակությամբ գրանցված դեպքեր եւ աճելելնում, տեղական դրությունների առաջի փուլը տեղի ունեցավ, հետո մի քիչ դեպքերը աճեցին, երկրորդ փուլը արդեն չեղարկվեց։ Հիմա այս առումով ճիշտ ասած ինձ այդքան միջազգային արձագանք առավել, որովհետեւ միջազգային հասարակությունը հիմա բոլորը հիմա զբաղված են կորոնավիրուսով, բոլորի ուշադրության կենտրոնում կորոնավիրուսն է։ Այս պահին ավելի շատ հետաքրքրում է, որ Արցախում լինի ընտրություններ, որոնք կլինեն ժողովրդավար, որոնք կլինեն լեգիտիմ, եւ ես չունեմ վստահություն, որ կորոնավիրուսային այս վիճակում եւ կորոնավիրուսի նկատմամբ հասարակության վախի մտնոլորտում հնարավոր կլինի անցկացնել նորմալ ընտրություններ մի կողմից, եւ մյուս կողմից եկ ուզնամ մեկ այլ հանգամանք նշել, նաեւ կրկին միջազգային առումով Արցախում ընտրությունները կարևոր են ոչ միայն այն առումով, որ ընտրվեր լեգիտիմ իշխանություն, այլ կարևոր է նրանով, որ միջազգային հասարակությունը տեսներ, որ Արցախը շատ ավելի ժողովրդավար է, քան Ադրբեջանը։ Բայց այն 100-ից ավել միջազգային դիտորդները, որ նախնական համաձայնություն էին տվել մասնակցելու Արցախի ընտրություններին, այլևս չեն կարող գալ, ֆիզիկապես չեն կարող գալ, դա այլևս տեղի չի ունենալու։ Եվ ըստ այդմ նաև այդ աշխարհին ցույց տալը Արցախի Ադրբեջանի համեմատ շատ-շատ ավելի անհամեմատորեն ավելի ժողովրդավար իրականությունը, դա ըստ էության տապալվում է, եթե ընտրությունները տեղի ունենան հիմա։ Մեծ հաշվով տապալվում է, որովհետև միջազգային դիտորդներ չեն լինի, որտեղ արդեն հիմա աշխարհին ընդհանրապես չի հետաքրքրում, թե որտեղ ինչ վիճակ է ժողովրդավարական, բոլորի ուշադրության կենտրոնը կորոնավիրուսն է։ Այդ դեպքում ասացեք, խնդրեմ, ո՞ն է այս ընտրությունները անցկացնելու տրամաբանությունը, եւ արդյոք Արցախի իշխանությունները ընդհանրում են գիտակցում են, որ շատ վտանգներ կան եւ նաեւ մարդիկ չմասնակցեն ընտրողները, ուղղակի վախենան եւ չմասնակցեն ընտրություններին, եւ ունենան այն պատկերը, որ անգամ չեն էլ կարող պես պատկերացնել ամնավատ երազում։ Գիտեք, ես դա այդ հարցը երևի պետք է ուղղել ամեն դեպքում Արցախի իշխանություններին, Արցախի հանրապետության նախագահին, որովհետև որոշում կայացնող ինքն է։
Արտակարգ դրությունը Արցախի սահմանության համաձայն հայտարարում է նախագահը եւ ինքն է կայացնելու այդ որոշումը կայացնելու կամ չի կայացնելու այդ որոշումը։ Այդ առումով ես չեմ կարող իր փոխարեն պատասխանել, թե որոնք են իր մոտիվացիաները։ Ամեն դեպքում այո, Արցախում պետք է ազնվությամբ ասեմ, որ եթե ընտրությունները հետաձգվեն, այո, քաղաքական ճգնաժամը կամ քաղաքական ճգնաժամը չէ, բայց լարվածությունը հաստատ շարունակվելու է եւ սահմանադրական որոշակի ճգնաժամ կլինի, բայց այդ ամենը չի համեմատվում որովիցե կերպ, չի կարող համեմատվել նրա հետ, որ մենք կանգնացենք վտանգի առաջ, որ ընտրությունները լինեն կորոնավիրուսի պատճառով ոչ լեգիտիմ եւ որ կարող է լինել ընտրությունների արդյունքում կորոնավիրուսի տարածման վսպիշկա, հա՞, վսպիշկա, չգիտեմ հայերեն ինչպես է։ Այսինքն ստեյության սա բռնկում, սա ինձ թվում է, որ ամեն դեպքում անհամեմատ է։ Ամեն դեպքում Հայաստանի դիտորդներ են լինելու, մասնակցելու են ընտրություններին, պաշտպանական ինչ միջոցառումների են հետևել դիտորդները եւ որքանով նրանց այդվում է վեր ներկայությունը անվտանգ չէ, հաշվի առնելով, որ կորոնավիրուսի գաղտնի շրջանի երկու շաբաթ եւ չի բացառվում, որ դուք եւս տուրիստիկ սխալվում կարող եք այդ վիրուսի։ Ես միանգամից ասեմ, դուք սխալվում եք, որովհետև հետևելով 5-7 օրը կառավարության նիստին հնչեցրած վարչապետի առաջարկին բոլոր դիտորդները կորոնավիրուսի թեստ են անցնելու եւ ես քիչ առաջ արդեն տեղեկացա, մոտ 2 ժամ առաջ թեստը հանձնել է, ռապիդ թեստը հանձնել է եւ քիչ առաջ տեղեկացա, որ ես կորոնավիրուս չունեմ։ Ինձ որ կարող եմ վստահաբար ասել, ես տեղեկանքում եմ նույնիսկ, որ ես կորոնավիրուս չունեմ եւ նույնը վերաբերվում է բոլոր դիտորդներին։ Այսինքն բոլոր դիտորդները, որոնք որ գնալու են նախքան այդ անցնելու են կորոնավիրուսի տեստ եւ այս առումով մենք վստահ ենք լինելու, որ նախ մենք չենք տանում մեր հետ կորոնավիրուս, երկրորդը, եթե այնտեղ այնուամենայնիվ ինչ հանգամանքների բերումով կորոնավիրուսի բռնկում լինի, մենք դրա մեղավորը չենք։ Եվ սա մի կողմից, բայց ես նորից ես հույսով եմ, որ ընտրություններ չեն լինի, որովհետև դա է միակ ճիշտ լուծում այս իրավիճակում։ Այդուհանդերձ, եթե Արցախում ընտրությունները կայանան, մենք չենք ասելու, դե լավ, դե մենք չենք դիտարկում։ Մենք իրականացնելու ենք դիտորդությունը, մենք իրականացնելու ենք այն ամբողջ ծավալով եւ մենք կոպիտ ասած Արցախցուց քվեն ընտրական տեղամասում անտեր չենք թողելու։ Շնորհակալություն Դանիել Հետաքրքիր եւ կարծում եմ օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ շնորհակալ եմ Հայաստանի միավորում հասարակական կազմակերպության ծրագրի համակարգող Դանիել Հովանիսյանն էր մեր հյուրը եւ մենք խոսում էինք Արցախի նախագահական եւ խորհրդանական ընտրություններին հնարավոր չեղարկման հուսով ենք չեղարկման թեմայով, այսօր ամսի 27-ն է եւ ինչ որ փոքրիկ հույս կա, որ այդուհանդերձ այսպես ընտրությունները չեղարկվեն։ Դանիել, եւս մեկ անգամ շնորհակալություն, հաջողություն բոլորին։ Շնորհակալ եմ, հաջողություն։